Բանախագա մի քանի փաստարկ, որ հնչեցվեց Facebook-յան վերջին մի քանի ասուլիսների ընթացքում վարչապետի կողմից բնդում, որոնց քնտրեի արձագանք էիք։ Նախ վարչապետը մի քանի անգամ խոսել է 2016 թվականին Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացում արմատական բեկման մասին, այն անվանել է աղետ, հնարավոր տարբեր առիթներով այն անվանել է աղետ, այն ինչ տեղի ունեցավ ապրիլյան պատերազմից հետո, եւ մեջբերում եմ, պնդում է, որ այդ ժամանակ Ղարաբաղը կորցրել է Ադրբեջանի կազմից դուրս լինելու գործնական եւ տեսական բոլոր հնարավորությունները։ Ես ուզում եմ միարժեքորեն ձեզնից ճշտել, պատերազմը հնարավորինս շուտ 4 օրում դադարեցնելու կամ դրանից հետո տեղի ունեցած քննարկումներում երկողմ կամ համանախագահության ձևաչափով համանախագահների մասնակցությամբ Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կամ վերջնական կարգավիճակի շուրջ հայկական կողմին որևէ զիջում պարտադրվել է եւ հայկական կողմը գնացել է որևէ զիջման սակարկել է այդ հարցի շուրջ։ Վարչապետը պնդում է, որ այո, 16 թվականին է հենց հայկական կողմից նահանջ եղել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում։ Իհարկե, բացարձակապես որևէ ճնշում կամ որևէ զիջում, որևէ բանավոր կամ գրավոր պայմանավորվածություն չի եղել։ Չի եղել։ Եվ ես դրա մասին խոսել եմ, երբ որ խոսում էի ապրիլյան պատերազմի մասին եւ խոսում էի, որ քնիչ հանձնաժողով կար եւ այլն եւ այլն, ես շատ բացահայտ ասել եմ, որ պատերազմի դադարեցման մասին ձեռք է բերվել ընդհանրը պայմանավորվածություն, բանավոր, որ նրանք պնդում էին, որ միգուցե ինչ-որ գրավոր փաստաթուղթ կա, ինչ-որ զիջում կա եւ այլն։ Նոր հրադադարի պայմանագիր էին առաջարկում, ինչին դուք դեմ եք եղել։ Բացարձակապես, մենք որևէ նոր փաստաթղթի կամ ինչ-որ բանավոր պայմանավորվածության չեն գնացել, եւ դա հաստատեցին համանախագաները, երբ որ հայտարարեցին հրապարակապ, որ որևէ նոր փաստաթուղթ չկա եւ ուժի մեջ է մտնում 94 թվականին կնքված երրակողմ պայմանագիրը։ Պատերազմը դադարեցնելու գինը չի եղել սկզբունքներից որևէ մեկից հրաժարումը կամ բարերից որևէ մեկը չի եղել։ Բացարձակապես։ Ուրեմն ինչ վերաբերում է 16 թվականին փաստաթղթին, եթե նկատել եք, նա այդ արանքներում խոսում էր ինչ-որ նամակների մասին եւ այլն եւ այլն, ու չէր ասում 16 թվականին համանախագաների կողմից այդ ինչ առաջարկություններ են եղել, երբ են եղել այդ առաջարկությունները եւ այլն։ Այո, 16 թվականին, 16 թվական ապրիլյան պատերազմից հետո մենք ստացել ենք համանախագաների կողմից առաջարկություններ։ Եվ այդ առաջարկությունները որևէ կերպ չէին խախտում այն կարմիր գծերը, որ մենք մշտապես ունեցել ենք։ Այդ կարմիր գծերը նորից հիշեցնեմ, դա Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման հարցն էր, երկրորդ, ուրեմն Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև ցամաքային սահմանի արկայություններ, երրորդ, Լեռնային Ղարաբաղի իշխանությունների ճանաչումներ միջազգային հանրության կողմից որպես լեգիտիմ ընտրված մարդիկ, եւ այսպես բազմաթիվ, որ կոչվում էր միջանկյալ կարգավիճակ, միտեղ կոչվում էր ժամանակավոր կարգավիճակ, միտեղ կոչվում էր ճանաչված կարգավիճակ, եւ չորրորդը, որ բխում է, այսպես ասեմ, կամ իմի է բերում այս երեք կետերը, դա անվտանգության երաշխիքներն էին, որովհետեւ մեր կարծիքով անվտանգության ամենակարևոր երաշխիքը դա անկախությունն է, դա քո հնարավորությունն է օրինական կերպով ազդելու բոլոր գործընթացների վրա, լինեն դրանք անվտանգային կամ այլն եւ այլն եւ այլն։ Այդ 4 տարերից որևէ մեկի հետ կապված, որևէ մեկի հետ կապված բացարձակապես որևէ վերապահում չի եղել։ Ավելացվել է նաև մշտադիտարկման մեխանիզմների ներդրման անհրաժեշտությունը։ Ոչ, այդտեղ մի քիչ այլ կերպ է դա ձևակերպված, որտեղ մշտադիտարկման անհրաժեշտություն այլևս չեր լինի, որովհետև պետք է գային խաղաղապահ ուժեր եւ կանգնեին
երկու հակամարտող կողմերի մեջտեղը։ Ես նկատի ունեի մինչև լուսման գնալը, պարոն նախագահ, մինչև լուսման գնալը դրվում է նման պարտավորություն կողմերի վրա, որ մշտադիտական մեխանիզմները պետք է։ Դա եղել է, ուրեմն 16 թվականին Վեննայում եւ Սանկտ Պետերբուրգում հայտարարության տեսքով, որ իհարկե հայկական կողմի համար շատ շահավետ էր, բայց դրանք քննքրի լուսման այսպես տարբերակներ չէին, դրանք տարբերակներ էին, տարբերակներ դա կոնկրետ, որոնք պիտի բացառեին կոնֆլիկտները։ Մինչև լուսման հասնելը։ Մինչև լուսման հասնելը։